Ես հարավային դպրոցի նախագահարանասան Դեկոյան Գարեգին Մայրիկն եմ, այսօր կպատմեմ ջանի ռոդարի հեքիաթներից մեկը։ Օրացված ծննդյան օրը։ Այո, Յալմար, ես հիշել եմ, գիտես ինչ էի մոռացել։
կորացել, ախր այսօր քո ծննդյան օրն է, Յալմար, ձապուկի ծննդյան օրն է, պաստորեն, չէ՞, փոքրիկ Յալմարի ծննդյան օրն է, Յալմարը քանի տարեկան է դառնում, Յալմար ասեց, մի օպե, վազեց նորից բլրակի մոտ, ասեց, մոռացված ծննդյան օր, մոռացված ծննդյան օր, դու որտեղ ես, ասեց, այստեղ եմ, դեռ լաց է լինում, ասաց, մի լացի, ես իմացել եմ, ախր դու ու ծննդյան օրն ես, մոռացված ծննդյան օրը մաքրեց աչուկները եւ ասաց, ճիշտ ես ասում, իմացել ես, ու ծննդյան օրն եմ ես, դու իմ ծննդյան օրն ես, այսօր ես դառնում եմ 6 տարեկան, իմ ծննդյան օրն ես, մոռացված ծննդյան օրը շատ ուրախացավ, որ վերջապես գտավ իր տիրոջը, Յալմարն էլ շատ ուրախացավ, նրանք միասին գնացին տուն, նշեցին ծննդյան օրը Յալմարի, եկան Յալմարի բոլոր ընկերները, Յալմարի բոլոր ընկերները եկան, օդը կտրեցին, երգեցին, պարեցին, թեյ խմեցին, մի լավ ուրախացան, եւ Յալմարի համար